Ֆուտբոլի Հայաստանի ազգային ավակական Նազգերի լիգայի խաղարկության խմբային փուլում հանդես կգա Ց լիգայի 4-րդ խմբում, որտեղ կմրցի Ֆարերյան կղզիների Հյուսիսային Մակեդոնիա և Լատվիայի թիմերի հետ։ Մեր ընտրանին առաջին հանդիպումը կանցկացնի սեպտեմբերի 7-ին Երևանի Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական ստադիոնում ընդունելով Լատվիայի թիմին։ Հայաստանի ավակականը խմբային փուլի վերջին խաղը կանցկացնի նոյեմբերի 17-ին հյուրընկալվելով նույն Լատվիային։ Հայաստանի ազգային թիմը գլխավորող ուկրաինացի մասնագետ Ալեքսանդր Պետրակովը ՀՖՖ մամուլի ծառայության հետ զրույցում նշել է, որ մեր խմբում ֆավորիտը Հյուսիսային Մակեդոնիայի հավաքականն է։ Պետրակովը հավելել է. «Հիմա թույլ ընտրանիներ չկան ու հաստատ լավ պայքարի են կականատես լինելու ազգերի լիգայի խմբային փուլում»։ Ֆուտբոլի Հայաստանի ազգային ավակականի եզրային հարձակվող Տիգրան Բարսեղյանը 8-րդ գոլն է խփել Սլովակիայի ընթացիկ առաջնությունում։ Գործող չեմպիոն Բրատիսլավա Սլովանը 19-րդ տուրում հյուրընկալվել է Ժիլինային և հաղթել 4-0 հաշվով։ 30-ամյա Բարսեղյանը 9-րդ րոպեին բացել է հանդիպման հաշիվը։ Հայ ֆուտբոլիստը փոխարինվել է ավելացված ժամանակի 3-րդ րոպեին։ Սլովանը 48 միավորով Սլովակիայի առաջնության առաջատարն է, Ժիլինան 38 միավորով երկրորդն է։ Հայաստանի ազգային ավակականի կիսապաշտպան Հովհաննես Հարությունյանն առաջին արդյունավետ գործողությունն է կատարել ռուսական Սոջիի կազմում։ 24-ամյա ֆուտբոլիստը բուլղարական Սլավիայի դեմ ընկերական խաղում գոլային փոխանցում է կատարել բրազիլացի կիսապաշտպան Միգելի, որը խփել է հանդիպման միակ գոլը։ Հարությունյանը հունվարի 16-ին էր Երևանի Փյունիկից տեղափոխվել Ռուսաստանի Պրեմիեր լիգան ներկայացնող ակումբ։ Ազատ ոճիում շամարտի Հայաստանի ավակականը Եվրոպայի առաջնության ընթարաջ բաց մարզում է անցկացրել Օլիմպավանում։ Բաց մարզման ընթացքում գլխավոր մարզիչ Հավետնա Կուրղինյանը ներկայացրել է Հայաստանի ավակականի կազմը, որը կմեկնի Ռումինիայի մայրաքաղաք Բուխարեստ։ Հայաստանի ավակականը մասնակից կունենա բոլոր քաշային կարգերում։ Աշխարհամասի առաջնությանը հայտավորվել են Եվրոպայի երրակի չեմպիոն Արսեն Հարությունյանը, Մեժլու Մեժլումյանը, Վազգեն Թևանյանը, Արման Անդրեասյանը, Հայկ Պապիկյանը, Արման Ավաքյանը, Մուշեղ Մկրտչյանը, Կնյազ Իվոյանը, Սերգեյ Սարգսյանը և Լիովա Գևորքյանը։ Ազատ ոճիում շամարտի Հայաստանի ավակականը մրցավայր կմեկնի փետրվարի 14-ին։ Ազատ ոճայինները պայքարը կսկսեն փետրվարի 16-ին։ Բրոնզկամարտի Հայաստանի հավաքականն առաջին մեդալն է ապահովել Բուլղարիայում ընթացող Ստրանջայի հեղինակավոր մրցաշարում։ Հայաստանի չեմպիոն Արթուր Սահակյանը 60 կիլոգրամ քաշային կարգում դուրս է եկել կիսաեզրափակիչ և ապահովել առնվազն բրոնզե մեդալ։ Հայ բրոնզկամարտիկը քառորդ եզրափակիչում մրցել է Ղրղստանի ներկայացուցիչ Ռիսպե Բեկթենովի հետ և հաղթել 4-1 հաշվով։ Եզրափակիչի ուղեկնի համար Սահակյանը կմրցի Ուզբեկ Աբդումալիկ Խալակովի հետ։ Ի դեպ, սա առաջին մեդալն է հայ բրոնզկամարտիկների համար այս տարվա ընթացքում։ Ռուսաստանը ներկայացնող հայ թենիսիստ Կարեն Խաչանովը դուրս է եկել Մարսելում ընթացող ATP 250 շարքի մրցաշարի կիսաեզրափակիչ։ Աշխարհի 18-րդ ռակետը քաղորդ եզրափակիչում 1 ժամ 1 րոպե տևած պայքարում 2 սեթում 6-4-6-1 հաշվով հաղթել է չինացի Չժանին։ Խաչանովը եզրափակիչի ուղեգիրը կվիճարկի բուլղարացի Գրիգոր Դիմիտրովի հետ։ Նարեկ Արոշանյան, Free News, Ազատ Լուրեր։